Pa Arture, sve to je tu genac. A s tvojci ima se vrče lavči. Nič bez te stumem lavči linelo. Menak. A s tvojci od menak je jeho zbančil ne. Menak za nekem tisnem. Ես դուրն էլ, հա? Ոնց որ մարդ եկավ։ Ես կբացե։ Կգնոստեք դերձավորը։ Եկաք։ Բարի, բարի, բիճա։ Ոնց եք։ Բարի, բարի։ Ուր եք, ինչ հետ կան ուշացար։ Դոտ նենց ծուրտա դրսումը, գիտես նենց ասարել։ Կսարել, բա ինչ կան է, ես կան ժամնակ, որ դրսում է, կսարել։ Ճիշտ ասա, ուր է իր։ Դա ջան, արևիկի հետ ասել եմ արդեն, չէ։ Հա։ Այն ես մենակ չեք։ Չէ։ Բարևել ես ձեզ։ Հայրեմ ձեզ։ Մարդիկ քեզ է սպասում, քանի ժամ գիտես։ Ինձ է ժամինով է սպասում։ Ռաֆոյի ընտանիքը եկել էին, որ պայմանավորվեին հարսանիքի համար։ Ոնց հիմա էլ են ստեղ։ Հա, ստեղ են։ Ահա, այս էլ Գարիկը։ Եվ, Սարա, վերջապես տուն վերադարձար, հա? Բարև ձեզ, Գարիկ ձեզ։ Բարև, Սարա։ Ես ոնց որ Գարիկի ձայնն է, հա, ես ինչի ներս չի գալիս։ Դա ես հիմա ոնց է լինելու։ Ինչ է։ Հենց ես, Բալիկ ջան, մենք եկել ենք ձեր տուն, որ պայմանավորվեինք հարսանիքի համար, խոսեինք, բանից պարզվում է, որ մեր հարսը տանը չի, ուր է իր Սարը։ Գարիկ։ Միրապետեք ինձ սենա, խնդրում եմ ձեզ, մի ընդատեք ինձ։ Վերջապես իմ ապագա հարսնա, պտի իմանամ, որտեղ էր, ում հետ էր, ուր էր։ Սարա։ Ես ընկերուս Արևիկի մոտ էի։ Բա այդ հեռախոսը դի էր անջատած։ Չգիտեմ, չեմ նկատել։ Ես վերջերը սկսել է շատ բաներ չնկատել։ Մի րոպե, Ռաֆո։ Սարա, ես Արևիկի հետ էիր։ Գարիկ, ի՞նչ ես հարցու փորձանում երեխեքին, թող ներս անցնեն։ Սարա, կրկնում եմ, ես Արևիկի հետ էիր։ Լավ չես, Սարջան։ Սար, ջերմում է երեխես, ձեռքերն էլ սառնա։ Գարիկ, լավ չէ երեխեն, թող մնամ, մի ուրիշ անգամ ես հարցը կլուծենք։ Հա, հա, Գարիկ ջան, հետո կխոսենք, արի, արի Բալես, արի, դու էլ արի, Արևիկ ջան, արի տանը։ Լավա, Լավա, դեր ինչ, ուտեսի ինչ դեղ ունեմ, ջերմ Ուրեմն, սենց, հա? Դե էլի Գարիկ ջան, տեսնում ես երեխան լավ չի, թող մնաս հարցը մի ուրիշ անգամ կլուծենք։ Դե բա որ այսքան դրսում մնա, բնականա կմրսի, գնամ տեսնեմ ոնց։ Չէ Կառը, մի գնա, հագնվի տուն ենք գնում, հետո կտեսնես ուրիշ անգամ։ Հա բայց… Ոչ մի բայց, ասեցի հագնվի, Ռաֆո, ինչի ներքևը սպասի։ Արագացրու։ Բարձրանամ գոնես։ Չէ ասեցի։ Սարայում են զբաղված իրենք, անցի առաջ։ Ստեսում։
ստացած մեզ անգամ։ Վերջ։ Որը ողբերես։ Որս ինչ երկար ունես։ Դրա համար դու երկար եկար, հա։ Եվ հələ ես հա երկար եկա։ Դու մորանում ես երևի։ Ես ինչ եկել եմ, ոնց որ տեղացի չլնեմ։ Ձեզանից գլուխ չեմ հանում։ Չնայած հանում եմ։ Հանում եմ, որ ամեն ինչ վատ է, ու սաղդ այդ վատի մեջ կա, էլի։ Լավ, լավ։ Տեղացի չեմ, գլուխ չեմ անում, բան չգիտեմ։ Իսկ այն մարդու մեջ էր ճանաչում, չէ՞, ամեն ինչ էր, կարիք էր, ինչ էր։ Դե հա, Գարիկին ճանաչում էի, բայց ես չհասկացա, թե Գարիկը Մոսոյի հետ ինչ կապ ուներ։ Դա տեղում ընդ է հարցնեիր։ Ես հարցրեցի, այն էլ ասեց։ Ապեր ես ինչ կամ իմ օրում Գարիկին ճանաչել եմ, Գարիկի բերանը դուս խոսք չկար։ Համել հետք ու նախաձեռնությունը հանդիպման համար իմ կարծիքով անիմաստ ալիքը։ Չէ դե, այնքանով իմաստ ունի, որ եթե Գարիկը Մոսոյին ինչ-որ բան ունի ասելու, մեր ներկայությամբ դա կանի։ Հայ, ինչու՞ ես որ ես մոտիկացել եմ Գարիկի խոսում էի, ինչ-որ Մոսոյի խնդիրն ունի մասին էի խոսում։ Կարջել, ես իհարկե Գարիկին չեմ վստահում, բայց այդ ժամանակ, երբ որ ինքը եկավ, ինքը ասեց, որ եկելա Մովսեսին օգնություն առաջարկի, բացի այդ ինքը ասեց, որ ինքը գիտի, որ Մովսեսը փողի հետ պրոբլեմներ ունի։ Դե դու հենց նոր ասացիր, որ Գարիկին չես վստահում։ Հավասատից խոսում է, էլի։ Հենց էլ ասեց, որ մի ձեր բացատրի, թե ինչի է եկել ասել գյուղ, ինչի է Մովսեսին պատմում։ Չէ, ախպեր, էս է դեպքը չի։ Բանը նրանումն է, որ Մովսեսը իրոք ունի պրոբլեմներ գումարի հետ։ Բայց Գարիկը որտեղից գիտի դրա մասին։ Դե դու որտեղից գիտես, երևի ինձ էլ Գարիկը գիտել է, եվ Մոսոյին ասա։ Կարճան, զգում ես, որ սխալ բաներ ես ասում։ Ես գիտեմ, որովհետև ինձ Գևորգն է ասել։ Իսկ Գևորգը ասել է, որովհետև Մոսոն իրոք լուրջ պրոբլեմներ ուներ։ Իսկ դու լավ գիտես, որ Մոսոն ոչ մեկից գումար չի վերցնի։ Դրա համար Գևորգը այդ ամեն ինչ անենց էր կազմակերպել, որ ինքը չիմանա, որ գումարը ես եմ տվել, որ այդ ամեն ինչին մենք ենք խառնվել։ Արա հարցը գումարն էլ չի, պետք է էլի կբերեմ, էլի կտամ։ Բայց ես ուզում եմ իմանամ, բանը ինչումն է, ինչ է կատարվում, այդ գումարը ինչի համար է։ Ու մի բան էլ, մի հարց եմ շատ հետաքրքրում։ Ինչ։
ամանները տեղավորեցի, այլ մնացածն էլ լվացի տեղավորեցի, հա, Սամոն էլ խոհանոցի թաղտին քնած է, գնամ Սամոյին էլ ճանապարհ եմ ու պարկի քնի արի ջան,